կառավարությունը, ունիս ավելի քան մենք սպասում էինք, պատճառաբանելը ենթադրական հարցն է, եւ սա չեմ ձեզան ասել, որ վերջին երկու տարիների ընթացքում ինձ տեսած ամենավորակյալ դատական հարցերից մեկը, որի դեմ հիմա դատապարտությունը անբավարար են պատկանում. Եվ դատական արձանագրում նա, որ ողջամիտ են պատճառաբանությունների ընդհատությունը, որ քրեական գործի նյութերում կարող է լինել տվյալներ, որոնք նշանակություն կունենան պաշտպանության կողմի համար. Դատարանը առաջնորդվում է դատախազության բարդակության կանխաբարբացով, սակայն վերապահում ան, որ դատախազությունը չէ այն անձը կամ այն մարմինը, որ պետք է գեներալի պաշտպանության համար ինչն է կարևոր, թե ինչը ոչ. Դատախազը կարող է գտնել, որ այս ինքը պաշտպանության համար նշանակություն չունի, սակայն պաշտպանն է որոշում ինքը պաշտպանական պրակտիկայի շրջանակներում այդ դիտողը օգտագործում է, թե ոչ. Եվ դատարանը առաջնորդվում է նաև շահերի հարաբերակցությանը, որն ավելի կարևոր, հանրային շահը, թե մասնավոր շահը։ Հանրային շահը ենթադրում է, որ քրեական գործի նյութերը պետք է պահպեն կախնիության պայմաններում, որպեսզի քննությունը չվտանգվի։ Մասնավոր շահը պահանջում է, որ անձին հասարելի լինեն իրեն վերաբերող կամ բոլոր այն նյութերը, որտեղ կարող են ընդունվել իրեն վերաբերող տվյալներ։ Դատարանը արձանագրում է, որ այս դեպքում, երբ որ գործը գնացել է քննության, երբ որ գործը առանձնացվել է այն գործից, որի նյութերը պահանջվում են, և այդ քննությունը իրականացվել է նույն պրոցեսների վերաբերյալ, ինչ այսօր հեղադրական եզրակացության հիմքում դրված է։ Այդ պարագայում մասնավոր շահը պետք է գերակշռի հանրային շահը, բայց գերակշռել ասելով, դատական հիմքը որևէ ձեռք չի ենթադրում հանրային շահի վտանգում, որտեղ դատանը հստակ արձանագրել է, որ դուք կարող եք նույն նյութերը տրամադրել նույն գաղտնության պայմաններում։ Համեմատելու համար հանրային շահը պահանջում է պետական գաղտնիքի կազմում տեղեկությունները որևէ անձի հասանելի չդառնան, այսպիսի քննություն չունի համապատասխան աստիճանը։ Բայց մեր քրեական դատապարտության օրենսդրությունը նախատեսում է, որ եթե քրեական գործում արդեն պետական գաղտնիք պարունակող տվյալներ, նույնիսկ նոր լիցենզիա ստացած պաստաբանը, ի տարբերություն ասենք 10 տարվա ստաժ ունեցող քննիչը կարող է համապատասխան մանչուն են հասանելիություն պետական հետ աստիճանի գաղտնիքին, այդ պաստաբանը իրավունք ունի ծանոթանալ գաղտնիքին, պայմանով որ օրավությունը կարծես այդ գաղտնիքը չհրապարակել, մասին հրապարակելու դեպքում ոչ այն ազգանուն եւ ոչ այն պայմաններում, որով դա կարող է հրապարակվել, ենթակայ քաղաքական պատասխանատվություն։ Եվ նույն երաշխիքը դատարանը այս դեպքում է դրել, երբ որ ասել է, որ պաշտպանության կողմին են նյութերը կարող են դրամադրվել նույն սկզբունքով, ինչ նախաքննության ընթացքում դրամադրվող ցանկացած տեղեկություն, օրակրություն տալով նախաքննական տվյալների չհրապարակման վերաբերյալ։ Դատարանը մի քանի առաջ է գնացել դատական ակտում, թեև նման հարց ընդհանրապես չի քննարկվել, բայց կարծում եմ, ընդհանուր գործը կազմել գործերը, ոչ է դատարանի մոտ այդ տպավորությունը ստեղծել է, որ դատարանը դրան անդրադարձել, ասել է, եթե քնչական մարմինը հանկարծ որևէ համագստություն կունենա, որ այդ ծավալի նյութերը ֆիզիկապես չի կարող դրամադրել, դա կարող է անել պաշտպանական կողմի հաշվի եւ միջոցներով։ Ընդհանուր դատարանը դա է մտածել, որտեղ ակնկալել է, որ նման առարկություն կարող է հնչել։ Ու ինչ է ներկայացնում իր վաճառաբանական մասում դատան, այս փորձը մեզ մասը մի քիչ ամբողջական է դարձնում։ Բանկը դատախազի որոշման հետ կապված է նաև մարեցիկ, եթե դժվար չի նաև իրավիրականները ասենք ուշադրությունը բերել են, որ պատմության կնկատի ներկի քիչ առաջ նման մարեցիկ չէ որ պատմեցես ընդհատում։ Առողջ դատարանի ձեզ չէ հասկացա դատախազի որոշման հետ կապված որոշակի կարգավորության վրա քննիչի դատախազի մտածումների հետ կապված ուղղակի մարեցիկ քննել ուշադրություն բողոքարկել ենք դատախազության երկու առանձին բողոքներ, առանձին հարցերի վերաբերյալ, ուղիքի վերաբերյալ են մեկ երկու չեմ ստաղնում, մյուսը այս հարցի վերաբերյալ, դատախազը մեկ միասնական որոշում է կարցրել, որտեղ այս բողոքին առաջացել է մեկ պարբերության, բաղացիչան միշի ուղանդակությունը, որ քանի ճճիշտ է ձեզ տրամադրվել են նյութերը, որոնք պետք է տրամադրվեն։
ձեզ կարա չի իշանի մանում։ Շարնեք։ Հիմա, միշ մեկնաբանությունը տվել դատարանը հետական գործի նյութեր տրամանրելու պաճառը մեր իր որոշման։ Դատարանը նշում է, ինչ վերաբերում է դատախազի այն հավաստիացմանը, որ հանջատված քերական գործի ընկացվել է մայր քերական գործում արդա բոլոր վերաբերելի նյութերը, դատարանը թե չի ղեկավարում անվարակության կանխարգացող և կարծում են, որ նախաքննական մարմինը պետք է ներառածվին գոնե իրենց ընդգրկման մեղադրյալի վերաբերելի բոլոր նյութերը, սակայն այստեղ գործունեք կողմերի գնահատման խնդիր է, սա այն ինչ որ ես ասում։ Այսինքն չի բացառվել, որ պաշտպանական կողմի գնահատմամբ այս ամենի տվյալը էական նշանակություն ունի իրենց պաշտպանական մարտավարության համար, որը նախաքննության մարմնի կողմից չի կարևորվել երկար ուշադրության չի արժանացել։ Օրինակ կարող ենք բերել քրեական գործող կանյութ, որ իհարկե հասանելի է մեզ ուրիշ արդյունքից, հետնքի վերաբերյալ չի կողոքը, որ նույն քրեական արձակի նույն հոդվածով մեղադրել նույն քրեական գործով մեղադրանք է առաջադրվել այլ անձանց, և մեղադրանքը հետագայում մեղադրանքի դատախազություն հրաժարվել է, որովհետև գտել է, որ այդ արարը քաղաքականացվել նախկինում։ Այդ նույն տվյալներն են, որոնք արդեն եղել քրեական գործով, եթե դա հրապարակային չլինեին, այդ նյութերը մեզ հասնելի չլինեին, լինեն նույն այս գործի նյութերում, որոնք մեր համար շատ կարևոր նշանակություն ունեն։ Հիմա այդ նույն քրեական գործի նյութերում, որը չի գնացել դատարան, նախաքննության ընթացքում մեկ այլ անձի վերաբերյալը օրինակ կարող է լինել տվյալ, որ այդ անձի նկատմամբ քրեական օրենսգրքի 300 հոդված, 300 հոդված, 301 հոդվածը չի կիրառվում։ Եվ եթե մենք չունենք հասանելիություն, մենք չենք կարող նույն քրեական գործի շրջանակներում գնահատական տալ տարբերակված մոտեցման կամ քաղաքական վերաբերմունքի կամ քաղաքական հետապնդումների վերաբերյալ որոշումների շուրջ։ Շարունակ դատարանի դիտարկման նյութերի ամբողջականության, մասնավորապես հնարավոր արդարացնող, մեղմացնող և այլի գնահատումը չպետք է իրականացվի միայն նախաքննական մարմնի հայեցողությամբ և իրենց գնահատմամբ։ Այլ դերակատարումը պետք է տրվի նաև պաշտպանության կողմից։ Հակառակ դեպքում մարմնի դատարանը հաստատանում ընդհանրապես որևէ դատական պրոցեսի մասնակցել, եթե դատախազությունը բարեկեղծ չէ, եթե գործնականացող մարմինը բարեկեղծ չէ, իրականացումը իր պաշտպանի գործառույթ և քննիչի գործառույթ և դատարանի գործառույթ, իմաստ չունի պետական բյուջեն ծանրաբեռնել այս կառույցներով, այս շենքով, դատավորների կազմերով, թողնենք, որ դատախազությունը քննչական մարմին իրականացնեն քննություն, իրենք որոշեն ով է մեղավոր, ով է անմեղ, և այդ անձանց ենթարկեն պատասխանատվության։ Այստեղ մրցակցության ստորմունքի մասին հիշատակելը արդեն ավելորդ դադարում, որտեղ սա արդեն վերադարձա միջին դարերի ինչ-որ ինկվիզիցիոն դատավարություն։ Դատարանը շարունակում է, դա հենց արդյունավետ ճանապարհն է, որը կարող է զերծ վայր հետագայում անձանց պաշտպանության իրավունքի խախտման շուրջ առաջացող շահարկումները, այն դեպքում մեր պաշտպանական կողմը ներկայում հարժեքով ու վիճարկում այդ իրավունքը։ Դատարանը ստեղ որոշակի իմաստով մեզ էլ արդյունքի հետո չի ներկայացրել, ասել է հայտարարելու հետագայում լինեն շահարկումներ պաշտպանության կողմից։ Բարո եթե չեմ համաձայնի, բայց այդ իր որոշումը մեր կողմից ներկայացվելով։ Եվ հիմա էլ ներկայացնում, որտեղ երբ որ մեր շենքը համադրվում նյութեր, մենք պնդում ենք, որ այդ նյութերը մարգենք, քանի դեռ մենք չենք ուսումնասիրել և հակառակը չենք բացառել, պնդում ենք, որ այդ նյութերը մարգային տվյալներ, որոնք կարող են դրվել մեր պաշտպանյաների արդարացման դատական ակտերի դիմում։ Եվ դատախազությունը քննչական մարմինի հիմա իր նյութերը մերձանից ստացվում է։ Սա իհարկե կատեգորիկ հայտարարություն է, բայց քանի հակառակում մենք չենք համոզվել, մենք այդ պնդումն ենք կատարել։ Ինչ վերաբերում է գործի նույնությանը, հա, ինչ կապում ենք այն գործը, որը պահանջում ենք, ես ավանդացված գործի հետ։ Ինչ է նշում դատարան։ Դատարանի համար ապրելքն կարևորվում է, որ 2008 թվականի քրեական գործը հարուցվել է զանգվածային անկարգությունների փաստեղարկի, որի մասով տևական ժամանակ շուրջ 10 տարի կատարվել է քննություն, իսկ դրան միացված քրեական գործը պաշտպանական անձանց կողմից ծանրագրական կարգը տապալելու վերաբերյալ։ Ընդ որում պետք է նկատել, որ նախաքննական մարմին գնահատմամբ երկրորդ քրեական գործը, որպես առանցքային վերակատարության, ըստ էության ունեցել է հենց Ռոբերտ Քոչարյան։ Սա ապացուցման տարիք չունի, քանի որ պարոն Քոչարյանի վերաբերյալ դատական գործը արդեն մտել է դատարան, այլ նախաքննական մարմին համար կարևորություն ունեցել է հենց վերջին ենթադրյալ մասնակցությունը։ Դատարանի այս միտքը
մի քիչ փորձեմ ազել, լխում է առաջիացան իրականության բովանդակությունից, ընթացքից, որտեղ մենք այդ քննության ընթացքում ներկայացրել ենք, որ անկոչյան հեղադրանք է առաջադրվում սահմանադրական կարգատափարի մեջ, և հեղադրանքի որոշ ձևակերպումների մեջ, որ մինչեր այսօր չգիտենք իհարկե դա է հեղադրանքը, թե չէ, ուղղակի ինչ որ գրված է հեղադրական իրականության մեջ, նշվում է, որ տեղի ունեցել խաղաղակներ, նշվում է, որ տեղի ունեցել ոստիկանության ապօրինի գործողություններ, որ արտակարգելության պայմաններ չեն եղել, որպեսզի արտակարգելություն հայտարարվի եւ այլն։ Մինչդեռ զանգվածային անկախությունների վերաբերյալ գործելու նյութերը վերաբերում են հենց դրանց։ Այսինքն այդ նյութերի դիրապետելով մենք կարող ենք դատան օրինակ հիմնավորել, որ իրականում Հայաստանի Հանրապետությունում եղել է արտակարգելություն հայտարարելու խիստ անհրաժեշտություն։ Դրա վերաբերյալ որոշ նյութեր դատարաններում այսօր առկա են, դրա հասանելիությունն ունի, բայց ոչ ամբողջությամբ։ Ու հետո դարձ առաջանում, եթե այդ նյութերի հասանելիությունը մենք ունենք, եթե վարկուն հեղանցող մարմինը առանձնացրել է 2018 թվականի քննության որոշակի նյութեր, որոնք կապ չունեն այս պրոցեսի հետ, ի՞նչն է պատճառը, որ մենք չենք կարող ծանոթանալ գաղտնիության ռեժիմով այն նյութերին, որոնց մեջ կարող լինեն տվյալներ, այո, զանգվածային անկախությունների կազմակերպման, այո, արտակարգելության հայտարարման անհրաժեշտության վերաբերյալ։ Դատարան նշում է, երկու քրեական գործերը թեև վերաբերում են նույն ժամանակաշրջանում կատարված կոնկրետ իրադարձությանը, սակայն տարբեր ժամանակահատվածներում քննությունը իրականացվել է հակառակ կամ միմյանցից տարբերվող ուղղություններով, անհնարավոր կապված ժամանակաշրջանի ընդհանրական ցեղողությունների բնույթի և իրադարձությունների գնահատման հետ։ Հետևաբար ողջամ իդեպաշտպանական կողմի այն քննումը, որ քրեական գործում կարող է լինել այնպիսի տվյալներ, որը հնարավոր տաստել իրենց վստահորդի անվերությունը կամ իրենց օգտին ծառայել։ Առավելես այն դեպքում, երբ պաշտպանը հաստատեց, որ անջատված մասում արդեն իսկ սկսված են 2008 թվականի քննության արդյունքում ձեռք բերված որոշակի նյութեր։ Ինչ վերաբերում է հնարավոր այն մեկնաբանմանը, որ անջատված մասի չկցված նյութերը կարող են լինել նախապետական գաղտնիք պարունակող տվյալներ, ապա սույն դեպքում իրավիճակն այլ է։ Հանրային մասնավոր շահերի հավասարակշռման արդյունքում մասնավոր շահը պաշտպանության իրավունքը պետք է շատ ավելի բաց քանդիսանը և չստորադասվի հանրայինից։ Շեշտադրեմ, նշում է չստորադասվի, որտեղ մենք խոսելու ենք հավասարակշռման մասին, հավասարակշռում մենք ունենում ենք այն դեպքը, որ հանրային շահը պաշտպանված է մենք։ Իսկ դատարանի դատականակում հանրային շահը պաշտպանել է գաղտնիության ռեժիմ պահանջելով։ Դատարանը նշում է, նշվածի մասն այն է, որ Ռոբերտ Քոչյանի վերաբերյալ քրեական գործ ըստ էության քննության համար ապրեն գտնվում է դատարանում, ոսկե գնում վերջին քրեական պատասխանատվության ենթարկելու հիմնական պրոցեսի մասին, որպեսի պայմաններում չի կարող նախապետական գաղտնիքը վերդասվել անձի պաշտպանության իրավունքից։ Ավելին, քրեական գործը կառուցվել է 2008 թվականին, և այս տարիների ընթացքում եղել են շատ դեպքեր, երբ գործով արկատարյալները հրապարակայնացվել են դատաքննությունների, դատավճիռների և հրապարակումների արդյունքում, ուստի դա այդ զգակը, որ նախապետական գաղտնիքը տարիների ընթացքում ողջամտորեն պետք է նվազացնի։ Ընդ որում, եթե մի բան ունենք, որ Ռոբերտ Քոչյանի պայլոց վերաբերյալ քրեական գործը կարող է ճանաչել, ապա այդ դեպքում գործի ողջ ճիշտը միևնույնն է տրամադրվելու էր վերջին։ Միաժամանակ դատարանը գտնում է, որ եթե այդ քոնտերս նախապետական մարմինն է ունի գաղտնիության հրապարակման մտավախություն, ապա շատ հանգիստ կարող է հիշյալ քրեական գործի նյութերը ցանոթացնել բովոկապես կողմի, ուտեցան խոսում են գաղտնիք անձնացող նյութերը չհրապարակելու պայմանը։